Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Գևորգ Սարոյանի Մասիսի թեմի առաջնորդ, որ անցել է ձեր կողմը, այսպես կարգել եք, նշանակել եք, որպես Մասիսի թեմի առաջնորդ, չնայած որ Վերախոր Հայրապետը նրան ազատել է կարգավիճակից, չգիտեմ, պաշտպան է համարվում, թե ոչ, եւ Գևորգ Սարոյանը դեռ ամիսներ առաջ Կաթողիկոսի մասին շատ մեծ դեպատանքով էր արտահայտվում, 1-2 ամիս առաջ ընդամենը եւ ասում էր, որ մենք պետք է ուրախ լինենք, որ Գարեգին երկրորդն է մեր կաթողիկոսը եւ հիմա փաստորեն դավաճանեց Գարեգին երկրորդին, որովհետեւ իր համար անձամբ շատ մեծ բաներ է արել, շատ իրավիճակներից նաև փրկել եւ հիմա անցած ձեր կողմը բացի այն, որ նրան տիրադավ են ասում, այլ նաև հենց կաթողիկոսին դավաճանած են ասում։ Մենք հիշում ենք պատմությունից, հստակ եմ դուք եք, որ նույն թուրքերը մեր հարևան, որ մեզ միշտ այսպես կոտորել են եւ այլն, հայ դավաճաններին օգտագործել են, վերջում շփրտել են, չգիտեմ, ձորից են գցել, կախաղան են հանել, ինչ-որ մի կերպ սպանել են։ Հիմա դուք օրինակ ոնց եք վերաբերվում դավաճաններին, մարդը որ դավաճանել է նախկինում իր ղեկավարներին, իր տերերին, իր մտերիմներին, հիմա անցել է ձեր կողմը, չեք կարծում, որ վաղուց ձեզ կդավաճանի, որովհետեւ դուք դավաճանության դեմ շատ այսպես նեգատիվ վերաբերմունք ունեք։ Իրան եք պատասխանում Գևորգ Սարոյանին ունեք օգտագործել, շփրտել, ասենք, պատմության օրինակով։ Ձեր հարցի կոնտեքստում կա մի դավաճան, եւ դա Կտրիչ Ներսիսյանն է, ով դավաճանել է Հիսուս Քրիստոսին, ով դավաճանել է Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն, ով դավաճանել է իր հավատացյալ հոտին եւ դուք ասում եք վեհափառ, նա վեհափառ չի եւ նա սովորական դավաճան է, ով դավաճանել է Հիսուս Քրիստոսը։